մենք այսօր ապրում ենք այդ իրականությունը։ Այսօր մեզ հետ անում են այն, ինչ որ կատարվել է բեմի վրա։ Տատուտեր է դերակատարը, տղամարդ է խաղում։ Տրագիկոմեդիա է եւ կոմեդիկ տեսարանները շատ են այդ սկզբի, այդ ծիծաղի մեջ, այդ լիաթոք ծիծաղի մեջ հանդիսատեսը կարողանում է նաեւ վերջում գտնել իսկական տխրությունը։ Պատերազմից հետո թեթև այսպես խոսակցություն եղավ մի հատ մանկավարժի հետ, ինչ եմ շեշտում մանկավարժ, որ հասկանա իմ ասածի ամբողջ ողբերգությունը, եւ նա ինձ ասեց հետեւյալը. Դե ես օրինակ որ Արցախում չեմ եղել, իմ ընտանիքը չի եղել, հիմա որ կորցրել ենք այսպես մեծ մասը, կարծում դե հիմա մեծ բան չենք կորցրել, այսինքն ես երբեք էլ այնտեղ չեմ եղել։ Հիմա որ սրանից հետո էլ չլինեն, ինչ պիտի լինի։ Այս կրթական ցենզով մեր ժողովուրդը չի կարող լուրջագույն արդյունքներ գրանցել որևէ ասպարեզում։ Եթե մենք չենք ճանաչում մեր երկիրը, մենք չենք սիրում այն։ Ես չեմ կարող լիարժեք երջանիկ լինել, երբ Արցախը այս խնդիրների մեջ է։